Ես Ռիփսիմեն եմ, մի քիչ հետո իմ մասին ավելի մանրամասը կխոսեմ։ Շատ կուզենամ ձեր մասին ինչ-որ կոնկրետ բաներ իմանամ։ Մտավոր սեփականության հետ առնչվել եք, թե չէ, եթե առնչվել եք ինչ ֆորմատով, ու անուն եթե կփորձեմ հիշեմ։ Սենց սկսենք։ Okay, բարեցեք, ես Ռոզան եմ, Միլիս ընկերության HR-ն եմ։ Մտավոր սեփականության հետ իհարկե հիմա social media-ի հետ շատ ենք առնչվում ու բնականաբար ես նա բոլորս էլ առնչվել ենք ինչ-որ բանի։ Հրցի։ Ես ասեմ, as consult իրավունական աշխատական ընկերությունից եմ, անձան է, head of legal department, առնչվել եմ դարձակականության հետ տարբեր բնագավառներում, թե որպես trademark-ի գրանցում կամ ընթացիկ է մերժումների բողոքարկում և այլ ընչեր դատական հնիս պրոցեսներ, ինչպես նաև գյուտերի հետ որով չապով առնչվել, չի դինա ինչ կարությապ։ Շատ տեղա։ Մերսի։ Ես իմ անունն է Ալբերտը, ես աշխատում եմ բնապահպանական ծրագրերի իրականացման գրասենյակում որպես փորձագետ։ Ես տնտեսագետ եմ, այս թեմայի intellectual property-ն այդի իմ աշխատանքի վայրը դեռ չեմ ստացել, բայց մինչև էլ աշխատել եմ ներշկետության մեջ ու մի քիչ շատ փոքր հասկացա, ուզում եմ ավելի շատ գիտեմ։ Վերցի։ Ես Սոնան եմ, աշխատում եմ Horizon Europa, եթե ծանոթ եմ, R&D և ինովացիոն ծրագրերի ԵՄ-ի ամենից դրամաշնորի ոլորտում ու շատ եմ առնչվում գիտական ոլորտի ներկայացուցիչների հետ, ովքեր տարբեր առումներով իմ հիմնադրամին, մեր հիմնադրամին դիմում եմ այդ հարցերով ու ինձ հետաքրքիր է հասկանալ IT ոլորտում այդ ոնց է կազմակերպում։ Հա, մերսի։ Բարև ձեզ։ Հա, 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 մետ։ Լավ։ Դե լավ։ Էլի ոնց որ ասած, ընթացքում էլի ձեր հարցերից էլ կիմանանք ինչ հարց կոնկրետ ավելի ինչ հետաքրքիր, ինչը ձեզ ավելի շատ կհետաքրքրի։ Ես իմ մասին շատ արագ ասեմ, ասեցի Իման Ռիփսիմեա, ես իրավաբան եմ, մտավոր սեփականության իրավունքի ոլորտում եմ հենց սկզբից մասնագիտացել, զբաղվում եմ նաև իրավունքի բոլոր, կարելի ասել, այլ ճյուղերով, բայց իմ հիմնական ոնց որ ուժեղ կողմը համարում եմ մտավոր սեփականությունը, աշխատում եմ Ֆիլինեյ ընկերությունում, էլի նույն position-ում, այսինքն իրավաբանական բաժնի ղեկավարն եմ, մենք կատարում ենք կորպորատիվ սպասարկում, IT եւ ոչ IT ընկերությունների ընթացիկ կորպորատիվ սպասարկում, որի մեջ նաեւ մտավոր սեփականությունը զգալի մաս է կազմում, Փաստաբանների պալատի անդամ եմ, փաստաբան եմ ու IPRC-ի լոգոն եք տեսնում, IPRC-ին հիմնադրամ է մտավոր սեփականության ոլորտում տարբեր կրթական ու օրենսդրական այլ ծրագրեր իրականացնում, եթե դուք այս ոլորտում շահույթ ոնց որ չհետապնդող ինչ որ ծրագրով հետաքրքրված լինեք, կարող ենք համագործակցել IPRC-ի միջոցով, այնտեղ ես խորհրդի բորդի անդամ եմ։ Անցնենք մեր այսօրվա բուն թեմային, ներկայացրել եմ ինչ ենք վերջում իմանալու, այսինքն այս պահին ինչ որ ընդհանուր գիտելիքներ ու սենց մտքեր ունենք, աշխատելու ենք վերջում տալ այս 4 հարցերի պատասխանները. մտավոր սեփականության ինչ օբյեկտներ կան իմ բիզնեսում կամ այն ընկերությունում, որտեղ ես աշխատում եմ, հաջորդ հարցը ինչ քայլեր են պետք ձեռնարկել դրանք պաշտպանելու համար, որն է ճիշտ ժամկետը այդ քայլերը ձեռնարկելու, որ չլինեն ժամանակավրեպ, ու վերջին հարցը ուր դիմել, անդրադառնալու ենք ոլորտի տարբեր բլոկերին առանձին-առանձին, որտեվ այս ոլորտը, նախորդ ասեմ, երկու հատ շատ մեծ ճյուղ ունի, որ իրարից շատ են տարբերվում։ Կոնցեպտուալ ամեն ինչով մի վերնագրի տակ են, բայց թե գրանցման, թե ժամկետների ամեն ինչի առումով սրանք իրարից տարբերվում են։ Հասա ասենք, բարեսես։ Այդ իմ ասած երկու մեծ ոլորտն է ու ավելի փոքր առևտրային գաղտնիքի ոլորտը,
խոսելու ենք հեղինակային իրավունքի մասին եւ արդյունաբերական սեփականության նկատմամբ իրավունքների մասին ու առևտրային գաղտնիքը էլի մի փոքր կանադառնանք, դա այսպես ասած know-how-ն է, որը ավելի ոնց որ ընկալելի ու տարածված տերմին է։ Հեղինակային իրավունքի ոնց որ ոլորտին ենք առադառնում, տեսնում ենք հեղինակային իրավունքի տարբեր օբյեկտներ, որը մեզ շրջապատում են, ամեն օր առնչվում ենք այս օբյեկտների հետ, կերպ արվեստի ստեղծագործություններ, թատրոն, կինո, ճարտարապետական ստեղծագործություններ ու IT ընկերություններին ամենահետաքրքիրը կոդերն են, որ պաշտպանում են հեղինակային իրավունքով, եւ դատաբազաները եւս պաշտպանում են հեղինակային իրավունքով։ Ու էլի մի շարք, ասենք, եթե ընթացքում ինչ որ դիզայներական, այսինքն վեբ կայքի կոնտենթը նույնպես պաշտպանվում այս իրավունքի միջոցով, կոդի մասին մենակ մի վերապահում ասեմ, որ գյուտերի մասով կխոսենք, որ որոշ դեպքերում, շատ հազվադեպ դեպքերում կա պրակտիկա կոդը նաև գյուտով պաշտպանելու հնարավորություն ունենք։ Էլի օրինակներ տեսնենք հեղինակային իրավունքի, ոնց որ մի քիչ, գրքեր, նաև արտաքին տեսքը ցանկացած առարկայի դիզայնը եւս պաշտպանում է հեղինակային իրավունքով, երաշտական ստեղծագործություններ, ընդհանուր գաղափարը, որն է մարդու կողմից ստեղծված, մարդու մտավոր գործունեության արդյունքում առաջացած ցանկացած ստեղծագործություն։ Մենք համարում ենք հեղինակային իրավունքի օբյեկտ ու պաշտպանում ենք այս ոլորտի ոնց որ գործիքներով։ Ինչ խորհուրդներ ենք տալիս ընկերություններին ու անհատներին այս ոլորտում իրավունքները արդյունավետ պաշտպանելու համար։ Ամենակարևորը ունենալ նյութական կրիչ։ Օրինակ ասեմ, եթե ես ես գրատախտակին ինչ-որ մի բան մարկերով նկարեմ, մտածեմ ես իմ ստեղծագործությունն է, թողեմ գնա, մի քանի րոպե հետո վերադառնամ, ինչ-որ մեկը ջնջած լինի կամ փոխած լինի, ես ոչ մի բան չեմ կարողանել։ Ոչ մի իրավունք դրա նկատմամբ ոչ ծակել էր, ոչ էլ կծակեր ու կկարողանա ինչ-որ բան պաշտպանել։ Կամ ասենք, չգիտեմ, ջրով ասֆալտի վրա ինչ-որ բան նկարել, պետքա ունենա նյութական մշտական կրիչ, որը մեր դեպքում կարողա լինի սկավառակը, կարողա լինի էլեկտրոնային ամպերը, ցանկացած ձևով, բայց պետքա իրան ինչ-որ մի ձև ֆիքսել մեր ստեղծագործությունը։ Այստեղ գալիս ենք հետաքրքիր մի մտքի, որ գաղափարը չի պաշտպանվում մտավոր սեփականության ոլորտում, հեղինակային իրավունքով էլ, գյուտով էլ, ոչ մի բանով էլ, մեր միտքը, որը բան չի ստացել, նյութականացված չի ինչ-որ մի ձևով, չեն կարող պաշտպանել։ Շատ է լինում, հաճախորդները դիմում են, ասես մի հատ լավ միտք ունեմ, ոնց պաշտպանեմ, ցավոք սրտի մեր առաջին պատասխանը լինում այն, որ գաղափարները չեն կարող պաշտպանել, պետքա ունենա ֆիզիկական նյութական կրիչ։ Հաջորդ խորհուրդը՝ ֆիքսել հստակ ամսաթիվ ու հեղինակի անուն, որովհետև պաշտպանությունը ծագում է ամսաթվի օրվանից։ Այսինքն, եթե երկու անհատի կամ ընկերությունների միջև լինեն ինչ-որ վեճեր, ո՞նց ենք որոշելու ով է առաջինը ստեղծել, ում նա տվյալ ստեղծագործությունը, նայելու ենք, թե ամսաթիվը ում նա ավելի վաղ։ Իհարկե, դա եթե դա նույնպես լինի վեճի առարկան, դեղ արդեն ապացույցներ եւ այլն ինչ-որ ավելի խորը հարցերի կանադառնանք, բայց առաջի ոնց որ խորուրդ է հեղինակային իրավունքը պաշտպանելու համար ֆիքսել ամսաթիվը, ստեղծման ամսաթիվը ու ով է ստեղծել հեղինակի անունը։ Վերջում ցույց կտամ ճիշտ գրությունը ծանուցման հեղինակային։ Հաջորդը, որ ավելի շատ ընկերություններին է վերաբերում, հեղինակի հետ կնքել պայմանագիր, որովհետև ինչ էլ որ դուք մեյլով գրեք կամ ինչ-որ մի ձև բանավոր համաձայնություն ունենաք եւ այլն, եթե այդ ստեղծագործությունը, այդ արդեն գործնական բան եմ ասում, եթե ինքը դառնա հայտնի, դառնա, ասենք, ֆինանսական ինչ-որ արժեք իրանից ներկայացնի, առաջանալու է վեճ։ Վեճը ոնց է լուծվելու, հարց է առաջ գալու, ուներ ընկերությունը պայմանագիր կատարողի հետ, թե ոչ։ Օրինակ, պատվիրել ենք, չգիտեմ, պատրաստել բաներ, այդ բաները չգիտեմ ոնց դառնում է ինչ որ viral, հայտնի մի բան, այդ ընկերությունն ասում է՝ իմն է, ես եմ ստեղծել, պատվիրատուն ասում է՝ չէ, ես պատվիրել եմ, ումն է։ Նրանն է, ով որ ունի պայմանագրով այդ իրավունքները։ Պետք է կնքել պայմանագիր, որով իրավունքները պատվիրատուն ստանում է ու անպայման հատուցելի։ Հաջորդ կետին ենք հասնում,
որ պետք է պայմանագիրը լինի հատուցելի մեր օրենքով, այն պայմանագիրը նույնիսկ որ հեղինակը լրիվ համաձայնա, ոչ մի խնդիր չունի ասման հատույց, չգիտեմ, բարեգործական եւ այլն, այդ պայմանագիրը առոչինչ են։ Պետք է թեկուս մինիմալ, սիմվոլիկ ինչ որ հատուցում նշել։ Թե չէ հետո արդեն էլի վեճի դեպքում խնդիրներ կառաջանա, ասենք ասեմ։ Այստեղ էլի խորհուրդներ ունենք հեղինակային ինչո՞ւ։ Հետ կապված պաշտպանության ժամկետի մասին կխոսենք, որ պաշտպանությունը, այդ ժամկետը, որ ֆիքսեցինք ամսաթիվը, դա ոչ մի ձև չի ազդում մեր պաշտպանության ժամկետի վրա, այսինքն կարիք չկա ամեն տարի այդ ամսաթիվը ափդեյթ անել եւ այլն, դա կարևորը ստեղծողի կյանքի հետ է կապվում, իր կողմից ստեղծած օբյեկտի նկատմամբ իրավունքները իր ամբողջ կյանքի ընթացքում գործում են գումարած 70 տարի մեր երկրի օրենսդրությամբ։ Ամերիկայում այլ թիվ է, աշխարհի տարբեր երկրներում այլ թվեր են։ Մեր մոտ 70 տարի է։ Ինչ է նշանակում, որ հեղինակի մահից հետո իր ժառանգները եւս 70 տարի իրավունք ունեն այդ ստեղծագործությունների օգուտները ստանալ, այսպես ասենք, գույքային, ասենք, լիցենզիաներ տալ, թույլտվություններ տալ, ստանալ շահույթ եւ այլն, նաեւ պաշտպանել իրավունքները, այսինքն արգելել օգտագործումը, ստիպել, որ, չգիտեմ, պատշաճ օգտագործվի, բայց հենց այստեղ ուզում եմ ասել, որ կան մի քանի իրավունքներ, որ անժամկետ են։ Օրինակ անունի իրավունքը։ Հիմա չգիտեմ, Դա Վինչի մահից հետո 70 տարուց շատ է անցել, բայց իր անունը մենք չենք կարող աղավաղել, ասենք նկարը դնել, ես գրեմ, որ ես եմ նկարել, այդ իրավունքը անժամկետ է։ Անունի բարոյական այդ իրավունքներին կոչվում, աղավաղելուց պաշտպանելու, այսինքն ստեղծագործությունը այնպես օգտագործվի, որ հեղինակը դրանից ինչ-որ մի ձև կարող էր վիրավորվել։ Իր ժառանգները կարող են հետագայում մահից հետո էլ արգելել այդ ստեղծագործության այդ ձևով օգտագործումը։ Եթե ժառանգներ չկան, դրանով պետք է զբաղվի պետությունը։ Ուրիշ հարց է, ինչքան զբաղվում, չի զբաղվում, բայց պետք է զբաղվի պետությունը։ Հաջորդ է, ես խոսեցի պայմանագրի մասին, որ եթե մի բան պատվիրում եք, պետք է պայմանագրով դրա նկատմամբ իրավունքները անպայման վերցնեք։ Մի ուրիշ դեպք է, երբ որ ձեր աշխատողն է ձեզ համար ինչ-որ մի բան ստեղծում։ Աշխատողի դեպքում օրենքով նախատեսված է, որ ավտոմատ, եթե աշխատանքային գործունեության ընթացքում աշխատողը գրեց կոդ, ստեղծեց պատկեր, դիզայն, ինչ-որ մի բան արեց աշխատանքի ընթացքում, աշխատանքային նորմալ հարաբերությունների գոյության դեպքում, այսինքն կա նորմալ աշխատանքային պայմանագիր, նույնիսկ եթե մեջը նշում չկա, ենթադրենք, որ նորմալ հարաբերություններ են աշխատանքային, աշխատողի ստեղծած աշխատանքային հանձնարարության շրջանակում պատկանում է կազմակերպությանը։ Այդ ոնց որ by default, բայց գործատուի հետ կարելի է պայմանագիրը փոխել, դա արդեն որպես աշխատող դուք կարող եք իմանալ, որ եթե ձեր աշխատանքային պայմանագրում հատուկ նշում լինի, որ կոնկրետ է ստեղծագործությունը կամ ամեն դեպքում բոլոր ստեղծագործությունները շարունակում են պատկանել աշխատողին, դուք հարց ունեք։ Չէ, լավ, եթե հարցեր ունեք, այդ չասեցի, ընթացքում ասեք, մի սպասեք, որ վերջացնեմ, որտեվ անթադ ոնց որ թեման փոխվելու է։ Աշխատողը իրավունք ունի, այսինքն հնարավորություն ունի իր պայմանագրի մեջ տենց նշում ունենա, որ իր ստեղծածները պատկանում են իրան։ Որոշ դեպքերում այդ իրավունքից աշխատողները օգտվում են։ Եվ ես ինչ ասեցի, ունի իր հակառակ կողմը, որ հեղինակները ունեն իրավունքներ, եթե մենք ենք հեղինակը, այս իրավունքը այն կարող ենք անել, սա չեն արգելել այս անել, այն անել, բայց դրա ոնց որ հակառակ կողմն էլ կա, որ երբ որ մենք ենք սկսում օգտագործել այլ հեղինակների իրավունք ստեղծածները, պետք է հիշենք իրանց իրավունքների մասին, այսինքն այդ պարտադիր հատուցելիությունը, թույլտվություն ստանալը, չաղավաղելը եւ այլն մեզ էլ է վերաբերում, երբ որ ես ինչ-որ մի բան ուզում եմ, օրինակ, չգիտեմ, ինտերնետից օգտվելու միջոցով պատրաստի նյութերից մի բան ավելացնելով իհարկե ստեղծեմ, պետք է իմանամ, որ այդ նյութերը նախ պետք է ես իմանամ, թե տվյալ առաջին ստեղծողը ինչպիսի վերաբերմունք ունի իր ստեղծագործության նկատմամբ։ Կան open source-եր, այսինքն որ դրված է ազատ օգտագործման համար, ցանկացած կայքից մի բան download անելուց պետք է ասենք մտնենք, տեսնենք ինչպիսի պայմաններ են իր կայքում, ինքը դեմ է, թե դեմ չի իր կայքից ինչ որ ինֆորմացիա, պատկեր կամ այլ ստեղծագործություն ներբեռնելու օգտագործելու հետ կապված, ու դրա ավելի ծանր կողմը
վերջացնեմ ու հարցը տակ դրա ամենածանր կողմը, երբ որ մենք արդեն ազատա, չէ, Google-ից ինչ որ բան download ենք անում կամ չգիտեմ կոդ ենք copy անում, հետո ինչ որ մեկը գալիս է ու պրետենզիաներ ներկայացնում, այդ դեպքում մենք իրան հասցրած վնասը պետքա հատուցենք, իսկ այդ վնասը շատ տարբեր է, որովհետև բաներ չկան, rate-եր չկան fix-ված, հեղինակը ինչ թիվ ուզում է ասում է, ու դրա հետ պետքա, ասենք, հաշվի նստել։ Հատուցում ինչ նկատում եք, վեճերի դեպքում հատուցում, թե օգտագործման հանդեր փոխարեն հատուցում, մեկ էլ կարող են այդ իրավունքը ժառանգավար փոխանցել։ Հատուցումը նկատի ունեմ, որ ցանկացած օգտագործման դեպքում, եթե հեղինակ այդ open source-ում եւ այլն չի դեր, չնայած մեր օրենքով դա խնդիր է մեկը, որտեղ ասում է պարտադիր հատուցումը պետք, բայց այդքան ոչ մեկ չի խորանում իրականում, ես այսպես պրակտիկ եմ ուզում ասել, որ եթե հեղինակը դրել է, ասենք թե իր նկարները մի հատ կայքում ասում է, եկեք ինձնից գնեք իմ նկարը օգտագործեք ու կարելի է քաշել, չէ, այդ նկարը ինչ որ ձևով, չգիտեմ, կայք կամ թույլատալի կամ չէ, բայց մենք կարանք այդ նկարը ունենանք ու օգտագործենք, հետո ինքը կարագա ասի, դուք իմ royalty կոչվածը, այսինքն իրավունքները օգտագործելու դիմաց վճարը չեք տվել։ Այդ հատուցումը ոնց որ պարտադիր է տալ։ Կամ պայմանագրում, դա այդ արդեն մի քիչ իրավաբանական մաներ բան եմ ասում, որ պայմանագրում պետք է նշել, որ այս ծառայության դիմաց առաջացած այսինչ օբյեկտը, որ վերցնում եմ, ծառայության մեջ վճարը ներառած է։ Գոնե այդ տողը պետք է գրել, որ հետո չասեն, որ վճարի դիմաց չի առ ոչինչ, հետ տվեք մեր ստեղծագործությունը, մենք ում կուզենք կտանք եւ այլն։ Ժառանգության մասին ասեմ, իրավունքները փոխանցում են ժառանգաբար, իհարկե բացի անունից, այդ արժանապատվության եւ այլն մի քանի իրավունքներ, որ անձնապես անձին են կապված, չեն փոխանցվում, բայց դրանց պաշտպանելու իրավունքը փոխանցվում, այսինքն ժառանգը կարող է պաշտպանի իր ապապիկի, չգիտեմ, ստեղծագործության, տատիկի նկատմամբ իրավունքները, ու նաև լրիվ գույքային մասով լրիվ փոխանցվում է։ Հոնորար ստանալ, լիցենզիա տալ, թույլտվություններ տալ, վերարտադրել եւ այլն, այդ բոլորը չեմ ուզում տենց մարանալ, բայց գույքային տեսանկյունից բոլոր իրավունքները ժառանգաբար փոխանցվում են։ Ու այդ 70 տարվա իմաստն է, որ 70 տարի ժառանգները օգտվում են այդ իրավունքներից։ Հեղինակ այն իրավունքից էլի հարց ունենք։ Հա, 70 տարի հետո դառնում է հանրային սեփականություն։ Դառնում է ազատ օգտագործման հնարավորությամբ։ Եթե միշտ 70 տարի լրացնում ուրիշ մատով ուզում եք օգտագործել, ի՞նչ պետք է անել։ Պետք է դիմի, ասենք թե եթե հեղինակը ողջ է, դիմի հեղինակին թույլտվություն ստանա, իսկ եթե ողջ չի, ժառանգներին, դիմի ժառանգներին ու թույլտվություն ստանա։ Եթե ողջ չի, ժառանգներին հաշվել մահից հետո, եթե անցել է 70 տարին ոչ մեկին, եթե չի անցել, ժառանգներից պետք է ստանալ թույլտվություն ստեղծագործությունը օգտագործելու համար։ Հեղինակ այնից, եթե այս պահին տենց էլ հարցը չկա, նույնիսկ եթե ինչ-որ բան հիշեք, կարանք վերադառնանք, բայց ինչ եմ ասում, որտեղ անցնում ենք այն իմ ասած հաջորդ մեծ բլոկին, որը հեղինակայինի հետ, այս ինչ ասել եմ, պետք է մոռանանք ու լրիվ նոր բան սկսենք, հեղինակային իրավունքը ոնց որ վերջացրեցինք ու անցնում ենք արդյունաբերական սեփականությանը։ Արդյունաբերական մի հատ ամենակարևոր բանն է, որ տեսականորեն ասացի, բայց ուզում եմ մի հատ հեղինակայինով ֆիքսենք, նոր անցնենք։ Հեղինակային իրավունքը ծագում է ձեր ամսաթիվը գրելու ուժով։ Ամսա ստեղծման պահից ինքը կա, ոչ միտեղ պետք չի գրանցել, ոչ մեկից ոչ մի թույլտվություն պետք չի հարցնել, ոչ մի պարտադիր բան չկա գրանցման։ Այս մեր երկրի ու շատ եվրոպական երկրների ոսկե կանոնն է։ Ոչ միտեղ ոչ մի գրանցման խնդիր չկա։ Կա հեղինակի պարտավորություն անպայման ֆիքսել ժամկետ, ամսաթիվ, անուն ու ինչ որ հնարավորություն նյութական, որ օրինակ email-ում կա, իրանից անկախ ինչ որ միտեղ ամսաթիվ կա, որոշ հեղինակներ նոտարի են դիմում ամսաթիվ ֆիքսելու, որոշ հեղինակներ ունենք հայ հեղինակ հասարակական կազմակերպություն տանում են, ի պահ են տալիս ֆիզիկական այդ օրինակը, մի օրինակ, ասենք թե CD-ա կամ չգիտեմ ֆլեշկա է, տանում են, տալիս են այդ ընկերությունը ամսաթիվա ֆիքսում, իր գործառույթը գրանցելը չի, ինքը ֆիքսում է ամսաթիվ, բայց քանի որ մեր ստարտափների մեծ մասը աշխատում է Ամերիկայի հետ, այս ոնց որ պարտավոր եմ ստեղ այդ ասել, որ Ամերիկայում կա հեղինակային իրավունքի գրանցում, դա
կլասիկ գրանցում չի, այսինքն եթե չգրանցեք, չի նշանակում, որ դուք հեղինակ չեք։ Նույն իրավունքները նույն ձև կան, էլի ամսաթի ֆիքսելու պահից, բացի վնասի փոխհատուցման պահից։ Ամերիկայում վնասի փոխհատուցում հեղինակը չի կարող պահանջել, եթե այդ իրանց մեծ բազայում իր անունը, հեղինակությունը ֆիքսած չի։ Դատարանները ուղղակի մերժում են վնասի հատուցման այդ պահանջները։ Իսկ մի հատ ծրագիրկա գրանտային, ինչ ասում են, դուք կարող լրացնեք ստանա գրանտ, բայց ձեր հեղինակային իրավունքները, պատենտները մնում է իրանց մոտ, բայց եթե դուք ընդեղ իրանց հետ պայմանավորվում եք, մասնակի այդ ծրագիրը, էլի, այդ կազմակերպությունը, ասում մասնակի թողեք, որ դուք մասնակի օգտագործեք, հիմա այդ դա ո՞նց է կարգավորվելու։ Դա կարգավորվելու է, դա կարգավորվելու է ձեր, եթե դուք մասնակիցն եք ու կա գրանտատու, կարգավորվելու է ձեր միջև կնքված պայմանագրով, որի մեջ շատ կոնկրետ կետերա պետք նշել այս դեպքում, դուք չգիտեք, չէ, արդյունքը ինչ կլինի, ասենք կարողա մի հատ շատ կարևոր գյուտ եք անում, ես կունենամ SSS իրավունքները այս ինչ ժամկետով, դուք կունենաք SSS, գյուտերին դեռ հասնելու ենք, այսա գյուտերի մասին ես կասեմ, բայց քանի ասել եք, ասեմ, որ պետք է ունենալ մանրամասն պայմանագիր նախապես կնքված, ինչ հարաբերություններ ունեք դուք իրար մեջ, ինչ ակնկալիք իրանք ունեն, հոնորարից դուք տոկոս ունեք թե չէ, եթե ունեք ինչքանա եւ այլն։ Այդ ես օրինակներ գիտեմ, որ ասում են, եթե ասենք, թե ինքը ինքան լավ գյուտ լինի, որ առերտրայնացվի, այսքան եկամուտ մենք ստանանք, դրա այսինչ տոկոսը պատրաստենք տանք գյուտ արարին։ Անվան իրավունքը եւ այլն չեն կարող վերցնել ոչ մի դեպքում, այսինքն ձեր գյուտի նկատմամբ ձեր անունը միշտ մնալու է, բայց ֆինանսական մասը կարան լրիվ կամ մի մասով վերցնեն, եթե պետք է նախորոք կարգավորել։ Այսինքն, հա, լսում ենք, ասեք։ Այո, անվան իրավունքը միշտ մնում է, այսինքն եթե ստեղծագործությունը օգտագործեք, կա չէ գիտական գործերում, որ պետք է անպայման ցիտատ դնել ու գրել, որ ես ինչի գրքից եմ օգտվել, այդ ամենա ոնց որ վառ օրինակն է, այդ անունը 70 տարին անցելա չի անցել, միշտ պետք է նշել անունը կամ նկարը, տակը անունը կա, չէ, չի կարելի 70 տարին անցնել ու մաքրել ուրիշ անուն դնել, միշտ մնում է ստեղծագործության հետ։ Փորձեմ պարզ պատասխանեմ, լավ հարց եք տալի, խորը հարցը։ Այդ հարցը առաջանում է, երբ որ վեճ կա։ Պրակտիկ նայենք, երբ այդ խնդիրը առաջանում, երբ որ վեճ կա։ Երբ որ ես վեճի ժամանակ գամ, ասեմ, իմ ստեղծագործությունը օգտագործել եք, դա իմն է, ես պետք է ինչ-որ մի ձև ապացուցեմ, որ իմն է, չէ՞։ Հիմա ես գամ, ասեմ Google-ում Drive-ից մեջ այսինչ օրվանից կցած ժամկետը ֆիքսած է կամ mail եմ ուղարկել։ Ինձ ասելու են, այդ ասենք թե դուք մյուս կողմն եք, այտենց արգումենտ եք բերում, ասում եք, այդ mail-ի ամսաթիվը վստահելի չի, չէ՞։ Այդ արդեն ձեր վրա է դրվելու պարտականությունը, որ ինչ-որ մի ձև ապացուցեք, որ ես կապ ունեմ Google-ի, չգիտեմ, սերվերի հետ, իսկ եթե իմն է mail-ին կծառայությունը, դա արդեն կասկածա ավելի հիմնավոր է։ Այսինքն դատական գնահատելու դե նոտարին հիմնականում կասկածի տակ չեն դնում, պոչտայով են ուղարկում, եթե այդ մասը հետաքրիա փակ ծրարը պահում են, մինչև ինչ-որ պահի պետք լինի բացել, այտենց ինչ-որ հին մեթոդներ էլ կան, որ օգտագործվել է, ասեմ, երբ որ նեղն ենք ընկնում, ինչ ասես, օգտագործում ենք, ինչ էլ լինի, Facebook-ի չատի բան էլ ենք օգտագործում, այտենց։ Հեղինակային իմասով հարց ունենք, գնում եմ արդյունաբերական սեփականություն, գյուտերին ենք հասնում ու ապրանքային նշաններին։ Արդյունաբերական սեփականությունը ամենամեծ իմ կարծիքով առանձնահատկությունը ու տարբերությունը հեղինակային իրավունքից էստեղ նա է, որ մինչև գրանցված չի, իրավունք չկա, տարածքում, երկրի տարածքով պայմանավորված
ca tarascain pașpanuțion, upet ca un enal granțum. Ai sincan, iete haiastan mies mi banunem granțat, dar cine și ana cum vor ca arohem tanel pașpanel alier grum, uiete ciunem granțat, arraveljeves, cap ciunii vom să-mi fixe în ce mare, este ret imamena sa ta ci aș hatum. Ai sincan, pet ca un enal petacan marmniț, mi-a sens, fost ke guin turt, vrei grați, vor esinci orvanit, esinci iravun, că patcan mai sanzin, cam în cheruțiane. Și at copite masum, iharke sa șarjanțelu zeveșcan, e fost asta imasat nehnengnelu pahă linii eli care le-ai să amenci șarjanțel, pați cani vor, este sens nahnak an informația imt ali inșpes se spașpanel, pați ca sem vor ampaiman granțec, hak arac de cum cam hnara vor ci linelu pașpanel, si am hne cam dejvara linelu, cam tanga linelu. Aia. Da, vom să vorbim despre masa. Arten, herina ca ai niște oameni care martu, stecza gortuțian, tens banii masine în cosum, es volorta, hens anune hușum artu ne bea ca nică businessi masine. Business a putea ani ne drum, stana, cam ce stana, naiați vom să ia gortuțe extat, ven artiung. De amar sa, masna gita ca în șat lurgi, aș hat anca pahanjum, de amar atang. Ori dacă iete ghiut ei masine în cosum, ghiut granțele, pavac ani tang, haciuica, hai asta nu peta ca înturcherit e sang, unit tang, ci. Oneg America, bavacanin tanga. Vați petacan turche, ce ne-ați tang, ce ne-ați masnaget gâtnele, ghiuti, ciști, hait, patrastele, tanga. Vor fete, veți masnaget în kitchen. Pacar, da, e în carți, cum am înara și pacar. N-ar vor volor ne așa, lică masnaget ațum nerov, masnaget ne în petc. U petca vor irang și a gârgârvați din el, et tahura așa tanga anel, sunt asem. De aia, mari încă himne ca nu-mi tanga stați. Asta concret de pe etel casem. Asta hasne lui, că e arăt ansneng, apran ca inișane imasin hoseng, ansneng, cute imasin aranzin hose lui. Apran ca inișane, meri masas logonerina, amenor, hazarat, esnumeng, șate aici, anaciumeng, șate imasin inci vor vei abel muncuneng, dihakan cam batsakan. Sens het akshkir bank ar vor yerexan minchev 3 tarekanum 100 hat logo gidi ka uga barder chi kar masi bats iras irats konfete inke gidi vor na kam ira havanats mult kerpare yev aylen et mes shorjapatuma seranit yete kareli a inch vor kyanki voch varel gyuter inch arrnchvel chgidem heginakayin iravunk inch arrnchvel es sran etkan el hnaravor chi tesnumenk tehnologianeri volortum haytni տեղական ու միջազգային ընկերությունների մի քանի տենց լոգոների օրինակներ, էլի ենք տեսնում, այս ոլորտները անսահմանափակ են, բոլոր ոլորտներում կան լոգոներ, սնունդ, սպորտ, ավիաընկերություններ եւ այլն, նաեւ ուզում եմ ասեմ, որ լոգոն չի նշանակում անպայման առևտրային, կան նաեւ շատ մեծ ոչ առևտրային ընկերություններ, այս կոնկրետ այս երկուսի օրինակով, որ նաեւ իրանք են գրանցում ու պաշտպանում իրանց լոգոները. Ես նշանի մասին եմ ուզում խոսել, R նշանը, եթե տեսնում եք ես նշանը, սա registered bar-ի առաջին տառնա, ծանուցումա ընկերության կողմից, իրա լոգոյի կողքը հաճախ օգտագործում են, հաճախ էլ չէ, այդ ոնց որ ճաշակի հարցա, որ ծանուցում այլ ընկերություններին, որ մեր նշանը ձեր երկրում գրանցված է, խնդրում ենք մեր իրավունքները մի խախտեք։ Ու այս նշանի մասին եմ ուզում խոսել, չգիտեմ երբ մա թե չէ, սիտարնա կլորի մեջ copyright-ի նշանն է, որը այս R-ին հակադրվում է հեղինակայինի մասին, երբ որ խոսեցինք, նրա ծանուցումը տալիս ենք այս copyright-ի նշանով, սա նշանակում է, որ այս արջուկը եւս այս ընկերության սեփականությունն է հեղինակայինի մասով։ Հեղինակային իրավունքները, այսինքն ստեղծողից առել են գույքային իրավունքները, պատկանում է այս ընկերությանը։ Registered-ը, որ գրանցված է, ապրանքային նշանների այդ գրանցման մասին միջազգային ընդունված ծանոցում է։
Firma în anvanenk khosenk. Firma în anvanumnere չպտի խառնենք լոգոների հետ ոչ մի դեպքում, սա ոնց որ ցուղակա որ շատ հատկապես նորաստեղծ ընկերություններ ընկնում են, ֆիրմայն անունը, որ ասենք, այսինչ ՍՊ-ն, ինչ ՓԲ-ը, այսինչ ԱԶ-ը, այդ անունը ընկերության, ֆիրմայն անուննա, ինքը լոգոն չի, շատ հաճախ ընկերությունների անուններն ու լոգոները չեն համընկնում, հաճախ ընկերություն ունի մի հատ անուն, հազար հատ լոգո, այո, այս ամեն ինչը որպես Հա, ես ես ինչ ցույց եմ տվել լոգոներին։ Ֆիրմային անունների օրինակներ կնայենք ու ասեմ ինչի ենք իրանց անդրադառնալու այդ ծուղակի մասին խոսելու ենք։ Հիմա ապրանքային նշանը, որ ամփոփ ենք, ի՞նչ է ապրանքային նշանը։ Նույն ոլորտում գործող տարբեր ընկերություններին իրանց ապրանքներն ու ծառայությունները իրարից տարբերելու հնարավորությունը։ Շատ պարզ օրինակ, ես գնացել եմ խանութ, ուզում եմ գնեմ թթվասեր, որ թթվասերն են վերցնում, նույն տուփով դրածա, չէ՞, շատ չեն տարբերվում իրարից, կողմնորոշվում եմ նշանով։ Նայում եմ, ես սա կերել եմ, լավն է, լավը չի, այն լավը, լավը չի, ո՞նց եմ որոշվում, էլի նույն ապրանք, նույն տեսակի ապրանքները իրարից տարբերելու հնարավորությունը։ Ու ապրանքային նշանների հիմնական ուղղությունը սպառողն է։ Երբ որ պետությունը որոշում է ձեր նշանը գրանցի թե չէ, հիմնական ուղղությունը ինքը վերցնում է դեպի սպառողը։ Սպառողին կխափեք թե չէ, կմոլորեցնեք թե չէ, սպառողը կհասկանա, որ այս երկու թթվասերը երկու տարբեր ընկերություններ են, թե նույն։ Ինքը հաճախ չի նայում այդ ընկերության շահերից, նայում է սպառողի շահերից։ Այսինքն ապրանքային նշանը նշան է, որ հնարավորություն է տալիս սպառողին մի ընկերության ապրանքներն ու ծառայությունները տարբերել այն մյուս ընկերության ապրանքներից ու ծառայություններից։ Մեր ոնց որ դարում լոգոները շատ կարևոր դեր են կատարում, մեծ ընկերությունների հիմնական կապիտալի մաս են կազմում, իրենց ճանաչելիության չափանիշներից ոնց որ մեկն են։ Ես բերել եմ գլոբալ 21 թվականի, 22-ը չունենք տվյալներ դեռ, 21 թվականի ամենաթանկարժեք լոգոների top 10-ը, ու ստեղ հետաքրքրություն կա, թե ասենք նախորդ տարվա համեմատ ոնց է փոխվել։ Օրինակ Apple-ը երրորդ տեղից եկել է առաջի, իհարկե հիմնական այս տեղերը իրար մեջ են անընդհատ փոխվում, ես այս քանի տարի է սրան հետևում եմ, բայց հետաքրքիր է, ինչ արժեք է գնահատվել նշանը ու ինչ ոնց որ ակտիվների ինչ մաս է կազմում այս ընկերությունների։ Կարող եք այն ասել, թե միջում ընկերություն, օրինակ Pepsi, բոլորը գիտեն։ Այո։ Դա փոխվում է հայկական ընկերություն։ Իրա բանն է պատճառումը իր այդ լիմոնադ հայտը։ Ահա։ Դա իրանքն է, թե դա մոլորացնի։ Չէ, դա նշանը գրանցելու հիմնական նպատակն է։ Նշանը գրանցելով սեփականատեր իրավունք ունենում արգելել բոլորին նման, նույնական, այսինքն մոլորեցնող նշանների օգտագործումը ու մի շարք այլ իրավունքներ։ Օրինակ կարա մեր օրենքով արգելի ներմուծումը, կարա արգելի շատ ավելի լուրջ իրավունքներ, էլի բացի նման նույնական օգտագործելուց, տալիս է հնարավորություն, ասենք, սահմանին կանգնացնել բոլոր այդ նշանով մտնող ապրանքները։ Օրինակ, խոսելու ենք գործակալության մասին, մտավոր սեփականության գրասենյական արդեն դարձել, էկոնոմիկայի նախարարության գրասենյակը, այնտեղ փորձագետները նստած են, հայտը ստանում են, ես ուզում եմ գրանցել այս նշանը, այսինչ ապրանքների համար, հեսա դա էլ կասենք, ինքը նայում է, արդեն կա գրանցված նշան, օգտագործման մեջ կան նշաններ, թե չէ, մի քանի այտենց հարցեր է տալիս, եթե բոլոր պատասխանները ոչ լինի, նոր կտա գրանցման վկայական, եթե չէ, տալիս է կամ ծանուցում կամ մերժում, նայած այդ պահին ասենք ինչ պատասխան է ստանում։ Այստեղ ես բերել եմ օրինակներ ապրանքային նշանների, ինչպես ընտրել այդ նախնական փուլում, եթե օրինակ դուք ստարտափ եք հիմնել ու պետքա ընտրեք ապրանքային նշան, ինչ որ ուղղություն կուզենամ տամ, թե ոնց ընտրել այդ ապրանքային նշանը, նույնիսկ եթե ձեզ դիզայներներն են առաջարկում եւ այլն, այս ինֆորմացիան իմ կարծիքով շատ կարեւոր է, որովհետեւ շատ-շատ հաճախ ընկերությունները արդեն նշանը ընտրած, դիզայնը արած, ինչ որ կարեւոր գործեր արած գալիս են ու ես իրանց ասում եմ, որ իրանց նշանը չի գրանցվել, նույնիսկ իմաց չունի հայտը տանել, այդ շատ ցավոտ է լինում, դրա համար ուր գնում եմ, ես ասում եմ։ Ուրեմն նշանը գրանցելուց պետքա նայել, որ ինքը չլինի նկարագրական։ Այսինքն, եթե ես իրականացնեմ մանկական խաղալիքների վաճառք, կամ չգիտեմ, ստարտափի տեսանկյունից ասեմ, բժշկական ստարտափա, ես անելու եմ medical ինչ-որ մի բան, անունը չեմ դնում, medical ինչ-որ մի բան, որովհետև նախ չի գրանցվելու, հետո ինչի չի գրանցվելու, դրա տակ իմաստ կա, չի գրանցվելու, որովհետև սպառողը այդ ընկերությունը
նույն ոլորտում աշխատող այլ ընկերությունից չի կարա տարբերի, չէ՞։ Օրինակ ես տալիս եմ, չգիտեմ, սրտի աշխատանքի tracking-ի ինչ-որ մի հատ application եմ կազմում ու hard track եմ անդնում։ Ինչքանով է դա ոնց որ տրամաբանական։ Նոր սկսվող ստարտափի համար շատ տրամաբանական է, որովհետև իմ անունը կկարդան, միանգամից կհասկանան ես ինչի մասին եմ, այդքան գովազդի խնդիր չեմ ունենա, ծախսերի տեսանկյունից կրճատվում է եւ այլն, բայց պաշտպանության ու հետագա իր գինը կազմելու տեսանկյունից ինքը հենց սկզբից խնդիր է։ Ինչի, որովհետև այդ նշանը չի գրանցվելու, լավագույն դեպքում գրանցվելու է ինչ-որ սենց տարբերակով, այսինքն ձեր գույներն են օգնելու պաշտպանել, բայց անունը չէ, անվան մի մասը հրաժարվել է, կոչման դիսկլամացվել, բայց դա նշանակում է, որ մի մասից հրաժարվում եք, այսինքն medical bar-ը չեք կարա կամ track-ը չեք կարա, ասենք, թե օգտագործեք։ Այսինքն խորհուրդը որն է, չոք չվերցնել այնպիսի նշան, որը շատ ուղղակի նկարագրում է այն, ինչ որ դուք անում եք։ Ասենք Վարսավիրա գրում է Վարսավիրանոց, կողք գալիս է մեկը նույն ձևի գրում է Վարսավիրանոց, ոչ մի բան չի կարողանել, որովհետև դա տարբերակիչ ոչ մի հատկանիշ չունի։ Սպառողը այդ երկուսը տեսնելուց չի հասկանում, ես սրա Վարսավիրանոցն է թե նրա։ Շատ վատ օրինակների հարկ ունենք, օրինակ ես տեսել եմ խանութ, բանում գրած է, ինչ էր գրած, դիվան, դիվան խանութ։ Ու եթե ինչ-որ մեկ ուզենա էլի դիվան խանութ բացի, այդ խնդիրներ կլինի, էլի դիվանա վաճառում, աննա դրելա դիվան։ Լեզվի ինչպես ոլորտային ամերատ։ Եթե օրինակ կարտամ երկի ապարտեսի նոր ապարտես վասալիա ապարտես։ Այո, շատ կարևոր է, հաջորդը այդ դրա մասին ասելու եմ, որ ոլորտին էլ ենք ուշադրություն դարձնում։ Նշանները, չեմ ուզում ես տերմինների մեջ շատ խորանամ, ըստ իրանց պաշտպանվածության մակարդակի լինում են այդ իմ ասած նկարագրական, որ նկարագրում է աթոռը, աննը դրել եմ աթոռ։ Հաջորդ մակարդակը մի քիչ ավելի բաննա, որ հատկանիշներն է ասում։ Օրինակ թեթև աթոռ, ծանր աթոռ, փայտե աթոռ, ես իմ, այսինքն ուղակի աթոռին չի նկարագրում, փայտե, աննը դրելա փայտե։ Ու փայտը արտադրում։ Ածականը ներկայացնում, բայց էլի խնդիր է, ինքը պաշտպանվելու տեսանկյունից կարող է իրավաբանը հասցնի նրան, որ գրանցվի այդ նշանը, բայց պաշտպանելու տեսանկյունից շատ թույլ է, պետք է ընտրել ուժեղ նշան։ Ուժեղ նշանները ստեղից ենք ոմեն։ Հուշող նշան, որը այնքան էլ նույնը չի, բայց ինչ որ թեթև հուշում տալիս է, օրինակ eBay-ը ոչ մի բանը չի օգտագործում, ոչ buy-ը ասում, ոչ բան, բայց հասկանում ես, չէ՞, որ on-line գնման հետ ինչ որ կապ ունի, բայց ինքը շատ լավ նշան է, հուշում է, բայց ուղակի բառը չի օգտագործում, հիմա եթե ինչ որ մեկը հանկարծ փորձի eBay-ը օգտագործի, eBay-ը շատ ուժեղ, մատ կասի սպասեք, ես իմ նշանն է։ Հաջորդը ավելի ուժեղ պատահականն է, ձեր ասած օրինակն է, եթե ես Վարսավիրանոց եմ դնում կաթնամթերքի անունը, կամ օրինակ տեխնիկայի անունը դնում եմ Apple, դա ամենա լավ օրինակն է, պատահական նշան է, ուրիշ մեկը չի կարող օգտագործել այդ պատահականությունը, գոյություն ունեցող բառը այլ իմաստով օգտագործելու օրինակ է, ու ամենա ուժեղը, որը չեմ էլ ասի, որ անպայման սենց արեք, որովհետև ինքը իրականում բարթա ու ֆինանսապես էլ դժվար, հորինված բառերն են։ Կոդակ բառը գոյություն չի ունեցել, մինչև որ այս ընկերությունը չի ստեղծել ու դրել իր ապրանքների վրա։ Այսպես, բայց Apple-ը ամբողջ տեսակների համար պաշտպանված է միայն միկրոէլեկտրոնիկայի։ Օրինակ կաթնամթերքի, եթե Apple-ը դալոցը։ Հա։ Այդ հարցին շատ կոնկրետ պատասխանելու համար ես պետք է մտնեմ, բացեմ իրանց հայտը, նայեմ ինչ դասերով է գրանցված։ Հիմի հայտի դասերի մասին ենք խոսում, աշխարհում երկրների մեծ մասը, կարելի ասել բոլորը, եկել են ընդհանուր Նիցայի պայմանագիր են ստորագրել, բոլոր ապրանքներն ու ծառայությունները բաժանել են 34 ապրանքի դասի ու 10 հատ էլ բանի դասի, 11 հատ ծառայության դասի։ Այսինքն, կաշվե ապրանքները տրամաբանորեն մոտավոր մի դասի մեջ են, թղթերը մի դասի, այսակ ասեք, ծառայությունները, չգիտեմ, իրավանական, ֆինանսական, ապահովագրական մի դաս են, սննդի առաքումը մի դաս է, ու ապրանքային նշանը գրանցելիս առաջի հարցը տալիս են, որն է ձեր պատկերը, երկրորդ հարցը պարտադիր, ոչ թե մեկ տալիս են, մեկ չէ, այլ պարտադիր, ասում են ինչ ապրանք կամ ծառայություն եք ուզում, ձեր հարցը տվեք, նոր շարունակենք։ Նախորդ սլայդում ամենավերջի կետը օրինված բառերի վերաբերյալ ասացի, որ ունենալու շատ թանկ արժի, ինչով ապահովել։ Ունենալու մասին չի, մարքեթինգային ծախսերի մասին է։ Մի բանա, որ Վարսավիրանոց է վերևը գրած, Վարսավիրանոց, չէ՞, դուք
հարթացիր, հասկացար, մտածեցիր, քեզ պետք է այդ ծառայությունը, թե չէ մտար։ Ուրիշ բանն է, որ վարսավիրանոցի վերևը մի հատ անիմաստ արտահայտություն է գրած, չէ՞։ Ինքը պետք է փող ծախսի, որ սպառողը իմանա, որ մարքեթինգի գրանցվելու ոչ մի պետական տուրքեր եւ այլն ոչ մի բան։ Դաժե ավելի քիչ կծախսեք, որովհետեւ ծանուցումներ քիչ կստանաք եւ այլն եւ այլն։ Իմ ասած այդ մարքեթինգային ծախսերն են։ Համեցեք։ Մենք հաստատ օրինակ կա այսպես կոչված anti-aging ոլորտ industry, the knife ջայլացումը, regeneration, regeneration, regeneration։ Հիմա կա ընկերություն, որ կոչվում է Regeneron։ Այդ ինչա հորինված խոսքա համարում, ինքը ռեգեներացիա, բայց կամ ցելոմերն են անդրադառնում դանդաղ ջայլացումը։ Է, կարելի է eBay-ի պես ասել, են որ հուշում է ինչա, բայց այտենց բար չկա, չէ՞։ Հուշող բարի օրինակա։ Ինքը ստեղծել է ինչ-որ մի բառ, որ հուշում է իր մասին, բայց ուղակի բառը չի օգտագործել։ Բայց դա ի՞նչ է նշանակում, որ իր կոնկուրենտը ռեգեներացիա բառը միշտ կարա օգտագործի։ Ինքը ոչ մի բան չի կարա անի այդ առիթով։ Իսկ կարան դի կարելի հավելածնի օգտագործել։ Չէ։ Ռեգեներոնյանի։ Այդ դեպքում ռեգեն ո՞նց են ստուգում, որ հարցերը շատ այն, որ ասում են խորանանք։ Ապրանքային նշանները համեմատում են ձայնային, պատկերային, գրաֆիկական հատկանիշներով։ Այսինքն ստուգում են ձայնը նման է թե չէ, պատկերը համընկնում է թե չէ ու գրաֆիկական նման է թե չէ։ Շեշտը որտեղ է եւ այլն եւ այլն, այդ հարցերը տալիս են ու երբ որ մի տարի տարբերություն է, այդ նմանությունը շատ է։ Այո, պատասխանները որ գրաֆիկական էլ նման, ձայնային էլ նման եւ այլն, ու այդ մերժման պատասխան կգա այսքան այդ միտը։ Հա։ Հա, նախարարությունը ունի փորձագետներ, որ իրանք քանի տարի դրանով են զբաղվում ու նաև բազաներով են իրանք նայում, ես չի որ մենակ իրանք։ Սերվեյ չեն անում ոչ մի դեպքում, քանի դեռ վեճ չկա։ Եթե գնում է դատարան, մենք հաճախ օգտագործել ենք որպես միջոց սպառողի հարցումը, բայց անպայման չեն անում։ Իրանք իրանց ներքին բանով նայում են, դրա համար շատ հաճախ որ ասում եք ծանուցումներ ու բաներ եք ստացել, իրավաբանը Աննան ասեց, որ աշխատել է լոգոների հետ ու ծանուցումներ է ստացել։ Բան է, ծանուցումները դրա արդյունքն են, կնստում է նայում է, տենում է, որ ասենք նման ինչ որ բան կա, կարող է ինչ որ նմանություն լինի, անպայման ծանուցումը դիմողին։ Տարածքային պաշտպանությունը անպայման տարածքային է։ Մենք դիմում ենք մտավոր սեփականության գործակալություն Հայաստանում գրանցում ստանալու համար, բայց դրանով չի սահմանափակում։ Եթե ընկերությունը գիտի, որ SSS երկրներում շարունակելու է, ունի գործունեության պլաններ եւ այլն, մենք կարանք անցնենք միջազգային փուլ, հենց ստեղից վեճի այդ երկրներ գնալ ու դիմել միջազգային հայտերը տանել, հենց ստեղից հնարավորություն ունենք։ Իսկ դեռ միացտե գրանցումը, հետո տալիս ենք միջազգային հայտ։ Ես ուրախ եմ, շատ գրաֆիկական ձայնային եւ պատկերային այդ հատկանիշները։ Ո՞նց է կարծում ձեր կարծիքով, որ ինչ-որ հիերարխիա կա իրանց մեջ, այսինքն եթե երկուսն երկու նմանը մեկով չէ, ձայնայինով նման չի պատկերային նմանը։ Իմ կարծիքով ամեն կոնկրետ դեպքում առանձին այդ փորձագետը իր ներքին համոզումով անում է ու այդ նորմալ է, որովհետև չի հնարավոր չի այնքան տարբեր են նշանները, հնարավոր չի այդպես կոնկրետ բան ասել, որ ես կարևոր է, այս չէ, մի դեպքում կարևոր է, մի դեպքում չէ։ Որտեղ մենք դեպքեր ենք ունեցել, չգիտեմ, ֆրանսերեն բառը բերել են, դրել են անգլերեն են կարդացել, ասել են նմանա, մենք ասել ենք չէ, բա անգլերենա, ֆրանսերենա, գործակալություն ասել է հայ սպառողը ֆրանսերեն, չգիտի անգլերենա կարդալու, այնքան մաներ բաներ կա, որ չեն կարա, ես չեմ կարա տենց ասեմ, որն է ավելի կարևոր։ Բայց եթե օրինակ երկու պատկեր է, պարզա որ պատկերայինը ավելի կարևոր է։ Չկա։ Դրա մասին էսա խոսելու ենք։ Եկեք դասերը արագ անցնեմ ու հաջորդը է դա։ Ուրեմն դասերը հայտը լրացնելիս պետք է արդեն իմանալ, կամ մասնագետի միջոցով, կամ ընկերությունը իր միջոցով պետք է իմանա, ինչ դասերի համար այդ հայտը տանում։ Հաջորդը էս արդեն ձեր ասածնա, գրանցում ենք, ո՞նց ենք գրանցում։ Դիմում ենք Հայաստանում էկոնոմիկայի նախարարություն, գրանցումը ստանում ենք այլ երկրներում, եթե առանձին մասնավոր հայտ եք ուզում ասենք, ինձ պետք է մենակ Ռուսաստանը, չեմ ուզում միջազգային հայտ։ Գնում եմ տեղում, վարձում եմ ներկայացուցիչ, ես չեմ կարա ձեզ օգնեմ Ռուսաստանում հայտ տանեմ, ինչքան ուզում ա, գիտելիք ունենամ եւ այլն, ձեզ պետք է տեղում ներկայացուցիչ, որ ինքը հայտը պատրաստի ու տանի։
հաջորդ փուլը գնում է Մադրիդյան համակարգով, այսինքն ես գրանցելուց հետո գնում է միջազգային, հայտ, բայց այդ միջազգային չի նշանակում համաշխարային, նշանակում է, որ դու կարող երկրները կոնկրետ ընտրեք, այս երկիրն եմ ուզում, այս ու այս, ու կա նաև տարածքային որոշ մարմիններ, օրինակ կա Եվրոմիության հայտ, կա ԵԱՏՄ հայտ, կա, բայց դեռ չի աշխատում, մի օր կլինի կամ չէ, չգիտեմ, բայց այդպես պայմանագիր կա ԵԱՏՄ հայտի մասին։ Գնում է հատ-հատ ամեն երկրում իր նշանը գրանցում է։ Մենք տենց հաճախորդներ ունենք մեծ, որ եկել են Հայաստանում, նույնիսկ խնդիրներ են ունեցել, 90-ականներին Հայաստանում քաոս ա եղել, ով ինչ ուզել գրանցել է, օրենսդրական ու այլ տեսանկյուններից, ամենահայտնին մեր Բուրգեր Քինգի գործն է, որ Բուրգեր Քինգը ստեղ եկել է, իր նշանը գրանցած ա եղել ու մինչև մի դեռ բանը գնում է։ Հանրահայտ պետք է ճանաչվել։ Հանրահայտ կայլա ճանաչվելը չեմ ուզում շատ խորանամ, այդ մի քիչ իրավաբանական բան է, եթե ուզեք հետո կխոսանք, բայց ժամանակն էլ քիչ է մնում։ Հաջորդ խորհուրդը, բացի նրանից, որ ճիշտ ընտրել, ես ամեն ինչը հաշվի առնելով ճիշտ նշանը ընտրեցինք, ասենց շատ լավ նշան է, օրինալ ենք մեր բառը, ամենապարզ բանը մինչև մասնագետին հասնելը, դիզայներ կլինի թե իրավաբան, մի հատ Google արեք, որովհետև մեր մտքերը մեկ-մեկ կրկնվում են, տեսեք այդ ոլորտում այդ ձևի նշան կա թե չէ։ Հաջորդը ֆիրմային անունների մասին ուզում եմ ասեմ, ֆիրմային անունները ընկերության հենց անուննա գրանցելիս, նշանի հետ ընդհանրապես կապ չունի, ընկերությունը կարող է չունենա լոգո, բայց ֆիրմային անուն չի կարող չունենալ, երբ որ դու գնում ես պետ ռեգիստր, ասում են առաջի հարցը, որն է ձեր անունը, անունը կարա լինի ինչ ասես, անունը գրանցվում է ավտոմատ, այդ որ ասում ենք գրաֆիկական, ես իմի ինչ համեմատում են, ստեղ տենց բան չկա, մի հատ պրաբել, մի հատ ստորակետ տարբեր եղավ, անպայման գրանցում են, ու դրա հետևանքն էլ է նա, որ ոչ մի իրավունք ձեզ չի տալիս։ Ֆիրմային անուն ունենալը ոչ բան չի նշանակում, ոչ չեք կարա ասեք մի օգտագործի իմ անուննն է, չեք կարա ասեք մի աղավաղի իմ անուննն է, ոչ մի բան չեք կարա անեք, ուղղակի ձեր թղթաբանության մեջ կարա ձեր ֆիրմային անունը օգտագործեք։ Ինչի եմ ասում, որտեվ ռեգիստրում հիմիալ չեն ասում, բայց որոշ ժամանակ առաջ ասում էին, հանգիստ տեղ ես նշանը գրա, անունը գրանցել ես, քուննա գնա հանգիստ օգտագործի, սխալ խորհրդի արդյունքում մարդիկ մեկ-մեկ լոգոյից զրկվում էին, որտեվ ուրիշ մեկը կարողանում էր գրանցել իրանցից շուտ։ ՍՊՓԲ անվանման մաս կազմում է տարբերակիչ մասը, բոլորը դե ՍՊՓԲ օգտագործում են, ֆիրմային անունը տարբերակիչ մասն է, այսինքն լույս ՍՊ, բարև ՓԲ, այդ բարև բառը ՓԲ-ի տարբերակիչ մասն է, բայց ոչ մի իրավունք տիրոջը չի տալիս։ Այո, լույս 1, բարի լույս, ինչ ասես կարան անեն։ Դոմենային անունները այս ոլորտում էլի տարածված ոնց որ խնդիրների աղբյուր են, ապրանքային նշաններով հիմնականում մարդիկ գնում են ու գնում են դոմենային անուն, բայց սա ոչ մի մեր երկրում դեռ այդ օրենսդրությունը ուզում եմ ուղղակի ասեմ, որ զարգացած չի, եթե դուք լոգո ունեք, չի նշանակում, որ դոմեինը ձեզ կտան, նայում են ում անունով է, ժամկետը լրացել է թե չէ, ու ստեղ ահագին պիրատական ցենց մեծ շղթաներ են աշխատում, որ տենմենով ինչ լոգո գրանց ես գնան դոմենը առնեն եւ այլն, թանգով ծախեն։ Մեր երկրում այս խնդիրը շատ ուժեղ կա, լուծումները շատ չեն, քիչ են, հակառակ օրինակ Ամերիկայի, որ դոմեն առնելու վաճառքի առաջարկը ֆեդերալ հանցագործություն է համարվում, բայց ստեղ ուզում եմ ասեմ, որ զգուշ եղեք լոգոն գրանցելուց, հայտը տանելուց առաջ զբաղվեք ձեր դոմենով։ Անբարեխիղճ մրցակցության մասին, էլի մեր ոլորտի միջուղը, սպարողին մոլորացնելը, շփոթացնելը, ուրիշի չբացահայտված տեղեկատվությունը բացահայտելը, համբավը վարկարժեքը վնասելը, օրինակ գովազդում ասում են, մերն ավելի լավն է, մեր փոշին ավելի լավ է լվանում, ես ի՞նչ փոշին չի լվանում, այդ դեպքերում էլի մեզ են դիմում, մենք գնում ենք ու փորձում ենք այդ գովազդը վերացնել, ասենց ասած։ Եթե կոնկրետ չեն ասում, այսինքն կոնկրետ հասցեատեր չկա, լրիվ նորմալ է, այդ արդեն ընդ է իրանց ներքին ուրիշ օրենքներով կարելի իրանց արգել, եթե ասեն մենք ամենալավն ենք, օրինակ բժշկության ոլորտում չի կարելի անպայման ասել, որ մենք բուժում ենք, ամենալավն ենք, հաճախորդը գոհ է, օրենքով արգելվում է տենց բաներ ասել, բայց ոլորտներ կան, չգիտեմ, մեր պաղպաղակը ամենալավն է կարելի ասել, այդ արդեն նեղ ոլորտային ոնց որ կարգավորումը, բանկերում կա լուրջ կարգավորումներ, նայած էլի որ ոլորտում ոնց կարելի է կամ չի կարելի տենց ասել։ Արդյունաբերական դիզայնի մասին արագ ասեմ, սրանք այն արտաքին տեսքն է, հեղինակայինով պաշտպանվող իրականում
երևույթներ են, ասենք ասենք, ապրանքի արտաքին տեսքը, բայց ընկերությունները որոշ տեսանկյուններից որոշ հիմքերով որոշում են գրանցել սրանք ու պաշտպանել 5 տարով է պաշտպանվում արտաքին տեսքը, կարող է լինի խանութի դիզայնը, տուփի արտաքին տեսքը կամ հենց այս դեկոր գներեք դեկորատիվ կիրառական այդ արվեստի աշխատանքները գրանցում են ու պաշտպանում են նույնական։ Սա գրանցելիս չեն նա մի քիչ նման է տառը ուրիշա, բան կոնկրետ նույնից է պաշտպանում, որ այս սրանից էլ չլինի։ Մի քիչ ուրիշ կարելի է նորից գրանցել։ Հասան գյուտերին, այս ինչա։ Հին համակարգիչն է ու նոր։ Առաջի համակարգիչը ինչ տեսք ունեցել ու այսօր ինչ տեսք ունի։ Կամ առաջին բանը, հաշվիչ սարքը ինչ տեսք ունեցել ու այսօր ուրահասել։ Ինչ եմ ասում։ Գյուտի հիմնական նպատակի մասին եմ ուզում խոսել։ Գյուտը պետությունն ասում է գյուտ արար, շնորհակալություն գյուտ ես արել, բեր ես քո գյուտը պաշտպանում եմ 20 տարով, պայմանով որ 20 տարի հետո դառնալու է հանրային սեփականություն, այսինքն բոլորը կկարողանան օգտագործել։ 1. Պայմանով որ դու այս պահին ամբողջ ինֆորմացիան բացահայտելու ես։ Գյուտի մեջ չի կարելի կեսը գրել, կեսը չէ, դեղ գրել, ինչ որ նյութով ես իմինչ, չի կարելի, պետք է ամեն ինչը բացահայտել, որ այլ հետազոտողներ, այլ ընկերություններ կարողանան օգտվեն եղած ինֆորմացիայից ու մի բան առաջ անցնեն։ Գյուտերի գոյության, պաշտպանության իմաստը իրանց հետագա մարդկության զարգացմանը օգնելն է։ Այսինքն ինքը ուղղակի նպատակ չի, որ գյուտը արա փող աշխատի։ Դա հետևանքն է, բայց նպատակը չի։ Նպատակը այդ մարդկության բարի ինչ-որ բարձր նպատակներ են։ Այո, գյուտերը, այսակ ասեմ, մեր օրենքով նորա փոխվել օրենքը, չգիտեմ այն ժամանակ ինչ կար չկար, մի քիչ ավտիշտ գիտեմ ինչ կար, բայց փոխվելա, կա երկու տեսակի գյուտ, մեծ գյուտ, փոքր գյուտ, այդ մի քիչ Ֆրանսիայից են վերցրել, այսինքն գյուտի արտոնագիր ու գյուտի կարճաժամկետ արտոնագիր, մեր օրենքով այս պահին տենց է, գյուտի արտոնագիրը 20 տարի ժամկետով է տալիս իրավունքներ, կարճաժամկետը տալիս է 10 տարի ժամկետով, բայց որոշ դեպքերում կարելի է հասնել 25 տարի պաշտպանության, եթե հիմնավորվի, որ այդ ռիսերչը շատ մեծ ժամանակ է տարել եւ այլն, որովհետեւ հայտի ամսաթվից է գնում հաշվարկը, եւ դեղագործական ոլորտում կարելի է հասնել 25 տարի պաշտպանության։ Այդ օրինակ մի հատ ընկերություն, էլ է բժշկական կեսաբանը, 15 տարի հետազոտություն էր արել, ի վերջո հասել է ինչ-որ հայտնագործության, ինչ-որ շատ բարդ տեխնոլոգիա, որ վերանացնում օրգանիզմը։ Հիմա այդ որ 15 տարի հետազոտ, այս իրականում 17 տարի, հենց 2 տարի էլ ընդեղ վեճնական միջև ֆինալայզինգ են արել, սկսել են այդ գործը։ Այդ իրանք ունի 25 տարի։ Չէ։ Ահա պաշտպանությունը ձեն հայտը տանելու օրվանից է, կապ չունի քանի տարի աշխատանք կատարվի, եթե չի բացահայտվի, ամենակարևորը որ չբացահայտված լինի։ Ոչ միտեղ չկա, չէ, որոնողան, որոնում անողը չի գտնելու այդ փորձագետը գյուտը գրանցող։ Հայտը տանելու օրվանից են հաշվում։ Կարելի է մի տարի հետ գնալ, եթե ցուցահանդեսային առաջնություն ունեք, միջազգային ցուցահանդեսներում տեխնոլոգիան բավարար մակարդակի եթե բացահայտվել է, կարելի է հայտը տանելու ժամանակ մի 6 ամիս հետ գնալ, օրինակ, ասել ես ինչ օրվանից հաշվեք, որոշ դեպքերում այդ մրցակցությունը, որ շատ ուժեղ է, ընկերությունները հաստատ այնտեղ չի լինում, ասեմ հաստատ։ Այս ոլորտը մի քիչ այնտեղ հանգիստ է, բայց երկրներ կան, որ այդ 6 ամիսը շատ կարևոր, ոնց որ ազդեցություն է ունենում, օգտվում են, հետ են գնում, էլի։ Կարելի ասել իրանց վնասա, բայց իրականում չէ։ Գյուտը գրանցելու համար այս 3 հարցն են տալիս, առաջինը նոր է թե չէ, ունի գյուտ արարական մակարդակ չէ, չէ ու կիրառելի է թե չէ։ Փոքր գյուտերի դեպքում այդ իմ ասած 10 տարին այս բարձր բանը, որ գյուտ արարական մակարդակ, բան իջացրած է շեմը, ուղղակիորեն չի բխում, այսինքն ակնհայտ չի։ Եթե ակնհայտ չի, այդ դեպքում արդեն կարելի է գրանցել որպես կարճաժամկետ գյուտ, ստանալ կարճաժամկետ գյուտի արտոնագիր։ Գյուտերի մասին այսքանն էի ասելու, եթե հարցեր ունեք, դուք գյուտերի մասին բան եք ուզում հարցնեք։ Անցավ։ Ոչ, անկերտ ասեմ, ոնց հասկացա, դրվի շուկվածությամբ էր, ոնց էի չկազմակերպած, այդ արդյունաբերական գյուտերի ինչ-որ ստարտափ գաղափարները որպես գյուտերի համարվում են, թե չէ։ Այսինքն, եթե դու ինչ-որ մի հատ խնդիր ես լուծում, այդ խնդիրը հետագայում որպես գյուտ, էլ ոնց որ գրանցելու պրոցեսը, էլ անցնում է գյուտի գրանցման ուղով, թե իրանց համար առանձին որոշում է դա։
Եթե հարցը ճիշտ հասկացա, ստարտափի սկզբից ունեք ինչ-որ գաղափար, ո՞նց է այդ գաղափար վերջում պաշտպանվելու, այդ է հարցը։ Գաղափարները ես մի քիչ սկզբից ասեցի, չի պաշտպանվում։ Այն ուղղակի որ մտքում կաթեք ու թղթի վրա ինչ-որ բան գրածա, որ ինչ-որ մեկը չանի դա, չի պաշտպանվում, զուտ որ ինքը գաղափար։ Կարելի է պաշտպանել որպես սցենար հեղինակային իրավունքով, բայց դա շատ օգուտ ձեզ չի տալու։ Եթե գյուտա կոնկրետ մտածում եք, որ նորա, այս նայեք հարցերը գնումա, ձեր միտքը նորա, կիրառելի է, ունի գյուտարական մակարդակ, տանում ենք գյուտի հայտ, ինքը իրան ոչինչ բան չի լինում։ Ո՞նց են տարբերակում, տեսնում են այս պահին, այդ ոլորտում ինչ իրավիճակ է, ձեր միտքը մի քայլ առաջ է, թե չէ, այսինքն չկար ձեր միտքը ու ինչ-որ մի հատ նոր բան եք մտածել։ Համարվում է գյուտ, նորա, նորա, այսինքն հեշտ է հարցին պատասխանել, դրա ինձ առաջ կար, թե չէ, չկար, անցանք առաջ, հաջորդ հարցը մի քայլ առաջ է, ինչ-որ խնդիր լուծում է, այո, ավելի ինչ-որ սպեցիֆիկ օրինակ, ասեք, ենթադրենք կա խնդիր, խնդրի լուծումը, ինչ-որ IQ-ով ալգորիթմը մտածվեր, որ այդ դիտը դառնա շրջանառության մեջ, ինչ-որ դառնա product, հետագայում, ասենք, պարզ հասկանալի է, թե ալգորիթմը ինչ ձևա մշակվել, ուրիշ մեկը, որ այդ նույն ալգորիթմը սկսի օգտագործել, առաջի, ոնցոր գյուտարարը կողմից ասած, ինչ-որ իրավունքներ ունի ալգորիթմի հետ կապված։ Գյուտարարը կունենա, եթե մեթոդա ինքը, ինչ-որ նոր բանի մեթոդա, հարցալուծ է, չի գրանցել, չունի, գրանցելա ունի, պարզ պատասխանը, գնացելա, թուղթը սարքելա, պետական մարմին, հեռախոսի համարի պեսա, այս համարը իմ դուր գալիս է, իմնա թե չէ, քանի դեռ փողը չեմ տվել, այդ համարը չեմ վերցրել, իմը չի, իմը չի, հենց վերցրեցի իմնա, շատ ոնց որ եթե կոպիտ ասենք, աշխարհի ամենանոր միտքն էլ, եթե չի գնացել, չի գրանցվել, ոչ մի իրավունքներ չունի։ Դու կարաք շատ-շատ բլոկ անեք, որ իրանք է չգրանցեն։ Այդ նոր որ քննարկեցինք, այսինքն հրապարակային օգտագործման հետևանքը տենա, որ ուրիշն է չի օգտագործի, բայց ձեզ ոչ մի իրավունք արգելել, հոնորար ստանալ, լիցենզիա եւ այլն չի տալիս, քանի դեռ գրանցած չի։ Իմ ժամանակն է վերջացավ։ Առևտրային գաղտնիքի մասին մի հատ շատ արագ ասում եմ ու փակենք։ Առևտրային գաղտնիքով պաշտպանվում է որոշակի ինֆորմացիա, որ ընկերությունը որոշում է գաղտնի պահի ու դրա ուղղությամբ կոնկրետ քայլեր է անում, դից մտքի մեջ չի որոշում։ Դրա քայլերն է աշխատողի հետ ստորագրել պայմանագրեր, որ այս ինֆորմացիան գաղտնի է, չբացահայտես, եթե բացահայտես, SSS, դրա տարբերակա օֆիսում կոմպերը secure պահել, որ ամեն մեկը չկարենա կողքով անցնել ու մի հատ ձերտանայի ինչա եւ այլն։ Ու տենց մի քանի քայլ է։ Դրա արդյունքում ինքը ստանում է պետական պաշտպանություն, որ առևտրային գաղտնիքը իրա պաշտպանվի ու եթե ոտնահարվի, ստանա համապատասխան փոխհատուցում։ Ինչ որ սկզբում ասեցի, այս 4 հարցերը էլի բերել եմ, ինչի մասին խոսացինք, ինչ օբյեկտներ կա, ինչ քայլեր է պետք ձեռնարկել, որնա ճիշտ ժամկետը այդ քայլերը ձեռնարկելու ու ուր դիմելու մասին էլ ասեմ, պետք է դիմել մտավոր սեփականության գործակալություն, գրանցող մարմիննա, գրանցվող մասին, հեղինակային իրավունքներով ասեցի, որ կա հայ հեղինակ, որ ինքը ի պահավերսում չի գրանցում, այս էլ մեր ընկերությունն է, եթե կոնկրետ իրավաբանական հարցեր ունեք, մեզ կարող եք դիմել, արդեն մենք կոնկրետ իրավաբանական հարցերով ձեզ կօգնենք։ IPRC-ի մասին եմ ուզում հիշեցնել, որ հասարակական, այսինքն ինքը հիմնադրամ է, շահույթ ստանալու նպատակ չունի, բայց ունի ոլորտը զարգացնելու նպատակ, եթե տես ծրագրեր ունեք, էլի կարող ենք համագործակցել ու վերջ։ Այսքանը, շնորհակալություն։